Մարտի 9-ն է այսօր, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, ցանկանում ենք, որ այսօրը լինի գերնանային վառ եւ պայծառ օր եւ միշտ շուպտացեք հարգելիներս, եթերում ված սենյակն է։ Բարի լույս հարգելի հեռուստադիտողներ, ես եմ ոյ միանում իմ գործընկերու մաղթանքներին եւ ասենք ընդամենը 3 արդեն նշվեց մարտի 8-ը, ի սրտե շնորհավորում ենք բոլոր կանանց եւ աղջիկներին մարտի 8-ի կապակցությամբ եւ իհարկե ինձ թվում է նաեւ իմ գործընկերուն շնորհավոր գործընկերուհի, իհարկե ես մինչ արդեն հաղորդմանը սկսել արդեն շնորհավորեցի, բայց այն ամենայնիվ եւս մեկ անգամ շնորհավոր, լինեք միշտ այդպես գեղեցիկ, կանացի, հայեցի, մի խոսքով ամենալավն ու բարին ձեզ ենք ցանկանում։ Առիթ կունենանք այս մի ամսվա ընթացքում շնորհավորել, Աստված տվել չի խնայել ինձ թվում է, մեկ ամիսը դեռ շատ երկար է, ինձ թվում է ապրիլի 7-ը ձեզ հակ շնորհավորենք ու կշնորհավորենք։ Այո, մենք պատրաստ ենք ընդունելու այդ շնորհավորանքները։ Եվ այսպես հարգելիներս, մարտի 9-ը այնքան էլ պաշտոնական օր չէ, այն ինչ որ այժմ կնշեմ, սակայն ինչևից է համարվում է DJ-ների համաշխարային օր, եւ կարևորն այս օրը բարեգործական ակցիա է տեղի ունենում, որն անց է կացվում արդեն 2002 թվականից սկսած, մեկ շաբաթյա այդ ակցիան այս տարի ավարտվում է մարտի 9-ին, եւ այդ կազմակերպ բազմաթիվ հայտնի կազմակերպություններ են մասնակցում այս ակցիային, եւ կարեւորն այն է, որ վերջում այդ գումարային հասույթները տրամադրվում են մանկական ընկերություններին, այսինքն ամբողջ գումարային օգնությունը գնում է մեր մանուկներին։ Այո, եւ ինձ թվում է շատ մարդիկ կան, ովքեր ասում են, թե ինչ այդ DJ-ները, եւ ովքեր են DJ-ները, մենք հասկանում ենք այն մարդկանց, ովքեր այսպես մեծ ականջակալները ականջներին այսպես նայում են, ինչ որ դիսկեր են այսպես պտույտների մեջ դնում, այսպես ինչ որ բաներ են անում, իսկ DJ-ը անգլերեն նշանակում է disc jockey, հենց հայերենով էլ նորից disc jockey, կրճատ ասում են DJ, հա, D եւ G դարերով, եւ հատուկ երաշտական հաղորդավարներ են, ովքեր ունեն այսպիսի, պետք է լինեն հետեւյալ ձևով, հա, նա առանձնանում են երկու ձևով, նրանք ովքեր կան ակումբային այսպես երաժշտություններ են վարում, նրանք հիմնականում կատարում են հնչող այն երաժշտությունները, որոնք կան, եւ նրանք այդ փոփոխման շրջանում, երբ որ պետք է փոխվի երգը, նրան ավելացնում են հետաքրքիր ինչ որ հնչյունային ելևէջներ եւ հաղորդում են ավելի ձգված անգլերենով երգի անվանումը, եւ կան նաեւ ռադիո այսպես կոչված հաղորդավարները, որոնք պարզապես երգը մատուցում են հանդիսատեսին, հեռուստալսարանին, ովքեր լսում են նրանց, եւ մեկնաբանություններ են թողնում եւ գեղեցիկ նորից անցումներ են թողնում հենց հաղորդման համար։ Նաեւ երաժշտական ժանրեր, ըստ երաժշտական ժանրերի են բաժանվում DJ-ները, օրինակ hip-hop DJ-ն օգտագործում է ձայնասկավառակների նախորդ հանդիսացող ձայնապնակները, որոնց նվագարկելու ժամանակ անընդհատ ձեռքով հետ ու առաջ է տալիս հատուկ ձայնային էֆեկտ ստանալու համար, որը քիչ առաջ դու նշեցիր Թաթուլ։ Այո, եւ ռեգի ոչն էլ դա այն ոչն է, հարգելի բարեկամներ, երբ որ մարդիկ ընթացքում ինչպես արդեն նշեցինք, դա նման է նաեւ ռադիո եւ ակումբային այսպես DJ-ներին է հատուկ, կատարում են երգի անվանումն են բարձր հնչեցնում, կամ էլ հենց երգի ընթացքում կարդում են ռեփ, ավելի ճիշտ freestyle ռեփ, հա, ազատ ոճի ռեփ են կարդում, որն էլ ավելի այսպես ազատի մեջ է գցում երևի պարողներին կամ ակումբում հավաքված մարդկանց։ Ահա, ցել ռեգի ոճի մասին։ Այսինքն առիթից օգտվելով շնորհավորում ենք բոլոր DJ-ներին, եւ իսկապես շատ կարեւոր է, որ կա այս տոնը, եւ թող այս մեկ շաբաթը ձգվեր այնքան հնարավոր է երկար, քանի որ այն բոլոր հասիկները գնում են այնպիսի երեխաների, որոնք որ ունեն դրա կարիքը։ Իսկ այժմ հարգելի հեռուստադիտողներ, բացենյակի եթերում երաժշտություն։ Սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք բարի լույս բոլորնաց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասենք, որ մեզ կարող եք դիտել նաև օնլայն տարբերակով www.fortunatv.com, իսկ եթե բաց եք թողել մեր հաղորդումները եւ ուզում եք անպայման դիտել, կամ կարող եք հետեւել մեր պաշտոնական վեբկայքին, կամ էլ YouTube-ի մեր պաշտոնական տիրույթում, պարզապես գրելով բացենյակ եւ այնտեղ կբերի այնինչ դուք ցանկանում եք։ Եվ ինչ հետաքրքիր տոներ կան կապված հենց այսօրվա հետ կամ երևույթները, որոնք տեղի են ունեցել, ասենք, որ 1950 թվականին այսօրը առաջին անգամ վաճառքի է անվել բարբի տեխնիկա, այն տեխնիկը, որոնք մարդիկ հիմնականում այսպես հավաքում են դրանց բոլոր այսպես տիպերը, տեսակները, կամ չգիտեմ, մանկության հիշողությունների մեջ են կան, կամ ունեն այսպես տանը ինչ-որ մի տեղ դրված, պահելով իրենց երեխաների համար,
Եվ 1958 թվականի մարտի 9-ին Նյու Յորքի Խաղալիք ներդնավաճառում առաջին անգամ հենց հանվեց Բարբի տիկնիկը, եւ ինչ խորհրդանշական այսպես կապ կա Բարբի տիկնիկը եւ ով էր Բարբին, հա, տիկնիկի ստեղծողը Հարոլդ Մալթոսոնն էր, եւ նա առաջին անգամ այդ տիկնիկը հենց կոչեցին աղջկա անունով, Բարբարայանով, պարզ այսպես բացատրություն ունի, ասում են, որ փոքրիկ աղջիկը Բարբարան սիրում էր խաղալ այդ տիկնիկներով դեռ փոքր ժամանակ, բայց թղթից պատրաստված, իսկ հայրիկը կարելի ասել ավելի կյանքային այսպես տեսքի է բերել եւ հանել է վաճառքի, ինձ թվում է հազարավոր տեսակներ կան Բարբի տիկնիկների, որոնք հիմա վաճառվում են, որի շարունակությունը ինձ թվում է մեծ սիրո կներկայացնի իմ գործընկերին։ Այո, շնորհակալություն Թաթուլ, եւ կարող ենք ասել, որ այդ Բարբի տիկնիկները դարձել են բազմաթիվ երեխաների կուրքերը, իդեալները, եւ առաջին Բարբի տիկնիկները արժեցել են ընդամենը $3, եւ եթե սկզնական շրջանում Բարբի տիկնիկը հասուն կիներ իրենից ներկայացնում, ապա 1960-ական թվականներին արդեն դառնում է դեռահաս աղջիկ, 60-ականների կեսերին Բարբի տիկնիկը ձեռք է բերում երազանքների տուն մեքենան, 61 թվականին արդեն թողարկվում է Բարբի տիկնիկների այլ տեսակներ, եւ այսպես երկչուհի տիկնիկը, բուժքույր տիկնիկը, եւ 65 թվականին Բարբի տիեզերագնացը որպես առաջին կին տիեզերագնաց, եւ 66 թվականին էլ արդեն Բարբի բորդ ուղեկցորդուհի տիկնիկը, 91 թվականին Բարբի նախագահի թեկնածու տիկնիկը։ Իսկ 1980 թվականին Մեթել ընկերություն ներկայացրեց տիկնիկների աշխարհ այսպես հավաքածուն, որտեղ ներկայացված էին 20 տեսակի այսպես տարբեր տեսակի Բարբի տիկնիկներ, որոնք հիմնականում ունեին տարբեր երկրների տարածներով։ Այժմ Բարբին շատ լայն ինձ թվում է այսպես շուկայում տարածված է եւ բոլորը գիտեն դրա մասին, իսկ տիկնիկների բարձրությունը 29 սանտիմետր է, իսկ եթե դա լիներ սովորական մարդու հասակով, նրանք պատկերացնում են, որ դա կլիներ 170 սանտիմետր երկարությամբ եւ 50 կիլոգրամ այսպես չափով, նրա արտաքին տվյալներն էլ կլինեին 99.45.84 այսպես համարներով։ Մի խոսքով, եթե դուք ընկաք արդեն ձեր հիշողությունների գիրքը եւ մտածեցիք, որ ունեք ինչ-որ միտեղ պահած Բարբի տիկնիկներ, հանեք նրանց փոշին, մաքրեք, որովհետեւ լավ կլինի նրանց էլ մեկ-մեկ աչքի անցկացնել, որովհետեւ այսօրը հենց նրանց կարելի ասել նաեւ ծննդյան օրն է, որովհետեւ հենց վաճառքի են հանվել։ Այո, վար հիշողությունների օր է փաստորեն այսօր, հարգելի հեռուստադիտողներ, իսկ այժմ բաց սենյակի եթերում վարսահարդարական տեսահոլովակ։ Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, նշենք, որ այսօր DJ-ների համաշխարհային օրն է մարտի 9-ին, ինչպես նաև տարիներ առաջ մարտի 9-ին վաճառքի են հանվել առաջին Բարբի տիկնիկները, եւ նոր Բարբի տիկնիկներ են նաեւ վաճառքի հանվել, որոնք շատ նման են սովորական մարդկանց, եւ ինչու է հատկապես այդ նոր տեսակները առաջացել, որովհետեւ մարդիկ զգացել են դրանց պահանջները, եւ այսպես Մեթել ընկերությունը, որը հայտնի է Բարբի տիկնիկների արտադրող որպես, հայտարարել է մանկական խաղալիքների նոր հավաքածուի վաճառքի մասին, այն խանութներում մենք կարող ենք գտնել արդեն այնպիսի Բարբի տիկնիկներ, ինչպիսին որ մենք ցանկանում ենք, այսինքն տարբեր տեսակի Բարբի տիկնիկներ կան արդեն վաճառքում։ Եվ ամենասկզբում, երբ որ նոր է ստեղծվել Բարբի տիկնիկները, ավելի շատ առաջացրել է այսպես քննադատություն երեխաների մոտ ստեղծելու գեղեցիկի հանդեպ այլ տպավորություններ, անհասանելի այսպես տպավորություններ, եւ Մեթել ընկերությունը նորից ուշադրությունը դարձրել հանրային կարծիքին եւ ստեղծել այնպիսի տիկնիկներ, որոնք հենց այսպես գեղեցիկ շլացուցիչ այսպես տեղ կունենան, եւ երեխաները ավելի շատ կսիրեն տիկնիկներին, որոնք ավելի շատ մոտ են իրականությանը եւ կյանքին, այլ ոչ թե հարստական գեղեցկության։ Այո, արդեն կան բարձրահասակ Բարբի տիկնիկներ, ցածրահասակ Բարբի տիկնիկներ, ինչպես նաև այսպես ասած թմբլիկ Բարբի տիկնիկներ, եւ այսպես առաջինը, որ նոր է դուրս եկել, փարթամ կառուցվածքով տիկնիկներն են, երկրորդ տարբերակում, ինչպես նշեցի, բարձրահասակ գեղեցկուհիները, եւ երրորդը նրբագեղ տիկնիկները, այսինքն յուրաքանչյուր երեխա արդեն կարող է տեսնել եւ ըստ իր ճաշակի ընտրել այնպիսի Բարբի տիկնիկ, որը իր համար կարող է իդեալ ընդունել։ Այո, եւ իհարկե նաեւ այդ փոփոխությունները տարբեր տեսակի Բարբի տիկնիկներ ստեղծելու համար, նաեւ պայմանը նաեւ այն է, ոչ միայն պարզապես, այլ գիտենք, որ նաեւ պետք է նաեւ բիզնես անվի, այո, եւ պետք է նաեւ շահույթ ստանալ, եւ ասենք, որ դա վաճառքի, Բարբի տիկնիկների վաճառքի տարեկան շահույթը աշխարհում կազմում է 1 միլիարդ դոլար կներեք, եւ այսօր արդեն Բարբի տիկնիկների այսպես վաճառքը պաշտոնապես վաճառվում է մոտ 150 երկրներում։ Ահա, եւ ինչու է հատկապես Թաթուլ նշեցիր, որ
նոր տեխնիկների այդ արտադրությունը պետք է կատարվել է այն պատճառով, որ բիզնեսը, հա, առաջ գնա, եւ կա նաեւ այսպիսի փաստ, որ 2012-ից 2014 թվականներին Barbie տեխնիկի վաճառքը 20%-ով պակասել է, այդ իսկ պատճառով նրանք արդեն նոր Barbie տեխնիկներ են փորձել առաջ քաշել, որ երեխաներին ավելի հարմար լինի եւ նրանք գտնեն այնպիսին, ինչպիսին որ ցանկանում են։ Եվ այսպես հարգելիներս, այսքանն էլ Barbie տեխնիկների մասին, իսկ այժմ տեսանյութ Անիի կողմից։ Ողջույն։ Այսքան ժամանակ խոսելով Օսկարի մասին, մեծագույն ֆիլմերի, այդ մեծագույն ֆիլմերը ստեղծող մեծագույն աստղերի, դերասանների եւ ռեժիսորների մասին, իհարկե չենք կարող չանրադառնալ կինոյի կնքահայրերից մեկին՝ իտալացի հեղափոխականին, ով ստեղծել է կինոյի նոր լեզու եւ արժանացել բազմաթիվ մրցանակների։ Դե իհարկե Ֆեդերիկո Ֆելինի։ Իտալացի ռեժիսոր, սցենարիստ, համաշխարհային կինոյի ամենանշանավոր կինոգործիչներից մեկը, ծնվել է 1920 թվականին Ռիմինի քաղաքում, մահացել 1992 թվականին Հռոմում։ Նա ժանացել է Օսկարի 5 անգամ եւ նրա անվանը է կոչում Ռիմինի օդանավակայանը։ Բայց այսօր մենք խոսենք ոչ թե Ֆեդերիկո Ֆելինիի կենսագրությունից միայն, այլ կներկայացնենք նրա մասին հետաքրքիր փաստեր։ Փոքրիկ Ֆեդերիկոն պաշտում էր կրկեսը։ Նա նույնիսկ փոքրիկ ժամանակ ծաղրացու է եղել։ Ֆեդերիկոյի ֆիլմերում արտահայտվում է սերը այդ կրկեսի հանդեպ, ինչպես նաև հուշերն ու յուրատուկ քնքշությամբ ու կոլորիտով մարմնավաճառուհիները, որոնց ծառայություններից բարբերաբար օգտվում էր։ Ֆելինին միշտ ուրճացնում էր իր հետ պատահած դեպքերը եւ նույնիսկ խորինում էր դրանք։ Իսկ տարիներ անց լրագրողները բռնացնում էին նրան, Ֆեդերիկո Ֆելինին պատասխանում էր ուղղակի. «Ամեն ինչ հնարավոր է» եւ խոսափում։ Ֆեդերիկոն շատ էր սիրում մուտել, իսկ ահա ուտելուց շատ կանանց։ Մի անգամ իդավաճանությունների մասին նա ասում է. «Ավելի հեշտ է հավատարիմ մնալ միևնույն ռեստորանին, քան միևնույն կնոջը»։ Նրա կինը եւ մուսան Ջուլիետա Մազինին միշտ ներում էր հանճարեղ ամուսնուն։ Ռեժիսորը կուրորեն հավատում էր էքստրասենսներին եւ գուշակներին եւ հաճախ էր օգտվում նրանց ծառայություններից։ Ահա մի անգամ էլ, երբ ոգեհմայության ժամանակ էքստրասենսները նրան ասացին, որ նրա երկու հաջորդ ֆիլմերը կտապալվեն, բազմաթիվ դերասաններ հենց այդ պատճառով հրաժարվեցին նկարահանվել այդ ֆիլմում եւ իսկապես ֆիլմերը հաջողություն չունեցան։ Իտալացուն բնորոշ էներգետիկ էքսցենտրիկությամբ Ֆեդերիկոն սիրում էր խաբել շրջապատին եւ կատակներ անել, վրացնել մարդկանց։ Օրինակ, կարող էր կնոջ անունով գրանցվել որևէ հյուրանոցում եւ թաքցնել իր գտնվելու վայրը։ Պապարացի հասկացությունը 60-ականներին առաջացավ հենց Ֆեդերիկո Ֆելինիի շնորհիվ։ Քաղցր կյանքով ֆիլմում ֆոտոռեպորտաժների ոսորտ պապարացոյի անվամբ։ Այս կերպարի նախատիպ էր հանդիսացել Տացիո Սեկիարոլին, լուսանկարիչ, ով առաջինը գլխի ընկավ, որ հայտնի մարկանց անսպասելի դիրքերով նկարահանելու համար կարելի է ավելի շատ հոնարար ստանալ։ Մի անգամ Նյու Յորքում 1960-ական թվականներին, երբ Ֆեդերիկոն արդեն հայտնի կինոռեժիսոր էր, հիվանդացավ եւ գամբեց անկողնուն։ Այդ անկողնային օրերի տախտուկը նա փարատեց Marvel-ի կինոկոմիքսներով։ Նրան այնքան դուր եկան սուպերհերոսների արկածները, որ զանգեց Marvel-ի գրասենյակ եւ պատվիրեց հանդիպում գլխավոր խմբագիր Սթեն Լիի հետ։ Այդուհետ Սթեն Լին եւ Ֆեդերիկոն ընկերացան։ Ունենալով ոչ ստանդարտ մտածելակերպ եւ սյուրեալիստական երևակայություն, Ֆեդերիկոն խնդրում է բժիշկներին իրեն LSD հյուրասիրել ոգեշնչման այդ միջոցը փորձելու համար։ Այնուհետեւ ռեժիսորը երկար ժամանակ չափչփում է բժշկի փորձասենյակը եւ քթի տակ մրմրտում։ Իսկ հա երբ անցնում է թմրանյութի ազդեցությունը, վերջինս բողոքում է, որ հիասթափված է դեգուստացիայից։ Մոսկովյան կինոփառատոններից մեկի ժամանակ 8:30 ֆիլմի դիտման ժամանակ Նիկիտա Խրուշչովը չդիմացավ եւ քնեց։ Այս դուրը հասավ Ֆելինին եւ վերջինս նույնիսկ չներկայացավ մրցանակաբաշխությանը, այլ կնոջ եւ երեխաների հետ մեկնեց քաղաքից դուրս ամառանոց։ Այսքանը մեծ ռեժիսորի եւ կինոհեղափոխականի մասին։ Կհանդիպենք։
Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, մեր գործընկերուհի Գայանը նույնպես միացել է մեզ եւ ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Օրը բարի էր այսօր։ Այո։ Իրեպ ես շնորհավորում եմ քեզ Գայանե, կանանց միամսյակի հետ կապված, երեկես, բայց այսօր հառիթ։ Շնորհակալ եմ Թաթուլ ջան։ Ինձ արդեն շնորհավորել ես, այո, ես նույնպես Արփինեին շնորհավորում եմ եւ բոլոր կանանց եւ աղջիկներին։ Այո։ Եվ այսօր ինչից ենք խոսելու։ Այսօր կխոսենք շատ ժամանակակից ակտուալ համարվող բույսից, որը կոչվում է եղինչ։ Այո, որը մենք սիրում ենք։ Ինձ թվում է շատ-շատ ենք սիրում։ Ահա։ Եվ որն էլ հիմա ակտուալ է, չէ՞, հենց այս ժամանակաշրջանում։ Այո, այո, եւ հիմա նրա շատ լավ առույգ աճելու ժամանակն է։ Ինձ թվում է շատ-շատ է հիմա կարելի է շատ հաճախակի օգտվել։ Այն մարդկանց, ովքեր որ ունեն արյան բարձր ճնշման խնդիրներ, ինձ թվում է պետք է մի փոքր սահմանափակել, որովհետև բանջարը նաև բարձրացնում է արյան ճնշումը։ Սակայն դա սահմանափակելով կարելի է օգտագործել բանջարը՝ ի նկատի ունենալով նրա ավելի լավ հատկությունների մասին։ Եվ որոնք են դրանք։ Սրտի համար, երիկամների համար, նաև ինչու՞ չէ, թոքերի համար այն շատ օգտակար է։ Թոքային հիվանդությունների դեպքում կարելի է այն մեղրի հետ օգտագործել։ Մեղրի հետ օգտագործելով նաև կբուժվի մեր գլխացավերը, ինչու՞ չէ։ Նաև իհարկե մաշկի համար է եղինջը շատ կարևոր, նամանավանդ գլխամաշկի համար։ Մարդիկ կան, ովքեր արդեն մազերից հրաժարվում են։ Եվ հրաժեշտ են տալիս մազերին, սակայն կարելի է դեռևս հրաժեշտ չտալ, քանի որ կարելի է բանջարով եփուկներ պատրաստել եւ օգտագործել գլխամաշկի եւ մազերի համար։ Եվ պնդացնում է մազերը, գլխամաշկը եւ թե շատ լավ փայլ է տալիս։ Այո։ Փաստորեն այո, այսքան օգտակար հատկանիշներ ուներ բանջարը, որի մասին թերևս կարող է նաև չգիտեինք։ Այո, գուցե չգիտեինք, բայց նաև ասեմ, ավելացնեմ, որ արյան համար նույնպես շատ կարևոր է։ Արյունը մաքրում է եւ արյունաստեղծ բույս է համարվում։ Բայց միաժամանակ նաև կծում է, չէ՞, երբ որ իհարկե կծում է, բայց միշտ ասում են, որ նաև այդ կծելն էլ է, չէ՞, առողջ։ Այո, այդ կծելը նույնպես առողջարար է։ Ես խոսքով քանի ժամանակն է, քանի նոր է դուրս գալիս, պետք չէ նույնիսկ առնել, կարող են գնալ, ինձ թվում է, այսպես բոստաններին ման գալ զբոսնել եւ մի քանի եւ թող գծել առողջարար լինի։ Այո։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, նույնպես բոլորիդ մաղթում եմ բարձր կարդանային եւ գեղեցիկ դրամատիկ։ Մի կապ եղինչ։ Այո, ինչու ոչ։ Վերջինը թերևս շատ կարեւոր է։ Շնորհակալություն Գայանե եւս մեկ անգամ։ Հարգելի հեռուստադիտողներ, երաժշտական կատարում։ Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, հյուրասրահ բաժնում ենք այժմ գտնվում եւ ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ Վանաձորի կամերայի նվագախմբի ղեկավար Վարդազարյան Ռուդոլֆ։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի ձեզ։ Ինչպե՞ս է ձեր տրամադրությունը։ Գերազանց։ Շատ լավ։ Սովորաբար ինչպե՞ս եք սկսում առավոտները։ Ես ինչ կան ինձ հիշում եմ մանկությունից, մենք էլ այգու մոտ էինք մեր սեփական տունը, ամեն առավոտ ես գնացել եմ այգի, մարզանք եմ արել։ Ինչի հիմա արդեն 70-ից 80-ին մոտենում եմ, այդ սովորությունը չեմ տարկել։ Այո։ Ժամանակին Կովկասում շատ եմ եղել, ալպինիզմով եմ զբաղվել, հետո արդեն տարիքի բանովեց նագրուսկեքին սենց ասած, արդեն չես կարա դիման ասել այդ ընդդեղի սարերը, այս սարերը մեր նման չեն։ Ու դրանց հետո եկել եմ, ոչ մի տեղ էլ ոչ, չեմ գնացել, չեմ աշխատել, էլի իմ ուսումնարանն, էլի մեր ուսումնարանն, էլի հիմա էլ նվագախումբը գումարվեց այդ աշխատանքից։ Այդ այն սովորականին առօրյան շատ լավ։ Իսկ եթե գնանք մի փոքր ավելի հետ, հենց այդ երիտասարդական տարիները, տեսնենք թե ոնց եղավ ծերը դեպի երգը, երաժշտությունը, հայ արդեն երկար ժամանակ է ինչ այդ ասպարեզում եք։ Գիտես ինչ, այդ իմ մուտքը երաժշտական աշխարհը պետք է երևի հարցնենք ծնողներիս, որտեղ ես երեխա եմ եղել 6 տարեկան, ինձ տարել են ոչինչ ընտունակություններս։ Ներես, որ ես մի քիչ ավելի արագ զարգանամ կամ ավելի ցայտուն ինձ կարողանամ դրսևորեմ բան,
Դա ոչ թե գլուխկովալու համար եմ ասում, իմ կենսագրական տվյալները հետ են ասում, որ ես շատ տեղեր եմ ելույթ ունեցել պատասխանատու համերտներին բան, որպես աշակերտ ջութակի, Արիստակես Լևոնի դասարանում էի սովորում, Լևոնի չի, Դադյան, հիմա չկա Դադյանը արդեն մահացավ, բայց կարելի ասել մեր բոլոր սերունդներն նրա մոտ ենք սովորել, ինքը տեղացի չի, բայց Լենինգրադում Պլակադայի տարիներին սովորելու ծեղել, ընդեղից էլ եկել է Սուխում, իրանց հայրենիքը Սուխում, ասում Սուխումից մեր հարգարժան շատ հիշատակով պայծառ Էդվարդ Գերասիմիչ Զարթունյանը գցել բերել էր այդ մարդուն, նա միշտ մաներ կար է Սաղսայոզով մեկ, որ լավ մասնակետներ բերի, որ իրագործնել ավելի բարձր մակարդակի լինի։ Մի փոքր էլ խոսենք ձեռքբերումների մասին, ձեզ համար ամենակարևոր ձեռքբերումը որն է եղել այսքան տարիների ընթացքում։ Գիտեքի, փաստորեն այն տարիներին ես հիմնականում որպես մանկավարժ եմ աշխատել, մանկավարժության մեջ ինչ ձեռքբերումն է, լավ ուսանողներ եմ ունեցել տարբեր քաղաքներում, ելույթ եմ ունեցել Թիֆլիսում, Սուխումի, ну Կիրովական, Լեննական, Երևանում էլ ես էլ եմ նվագել բավականին իմ այն այ եթե համեմատական տանենք այն ժամանակվա, քանի որ երկար տարիներ եք աշխատել մանկավարժի այսպես դերում եւ ունեցել եք բավականին շատ աշակերտներ, այ եթե համեմատական տանենք այն ծերնդի հետ, որոնք դուք էիք այն ժամանակ երիտասարդ և հիմիկվա երիտասարդության հետ, այ ինչքանով է ցանկությունը դեպի փողային նվագախումբը, երաժշտությունը։ Ես լավ բան չեմ կարող այդ մասին ասեմ, դեկուզ այն նկատառումը, որ հիմա ներկայումս մեր ուսումնարանում մի հատ ուսանող կա Ջութակի լարային բաժնում, ուրիշ ոչ մի բան չունենք, ոչ Թավջութակ, ոչ ինչ-որ մի բան, այն ժամանակ լեցուն էր, 20-25 հոգի սովորող ունենք, հիմա մի հատ ուսանող ունենք, այն էլ այդ մեր Սպարտակը Ջութակ Երլի Դասատոյայի մոտ էլ նվագում է արկեստրեմ, առաջի Ջութակը առնա, ինքը դպրոցում աշխատում է, այդ դպրոցը իր աշակերտին բերեց ընդունեց ուսումնասիրում և աշակերտ ունի ինքը, ուրիշ ոչ մի բան չկա այդ մասին։ Իսկ ինչ թե մտածում, ինչն է խնդիրը հիմնականում, այ լավ գովաստ չի ապահովում կամ ինչն է խնդիրը, թե պարզապես հետաքրքրություն չկա։ Հարցեր են, որին ես իմ կարճ խելքով կարող եմ բացատրությունը հետևյալ ձևով, որ ուղղակի այդ ծգտումը դեպի, ասենք, արվեստը մասնավորապես կատարողական արվեստը չկա հիմա, որովհետև այդ ծնողը, այդ երեխան ապագա չի տեսնում այստեղ, հա որ ավարտեց ինչ պետք է անի, ինչ հիմա սովորի, դպրոցները կրշատվել են, մի հատ դասատու կան, այն էլ փոքրերի հետ պարապում են, կիսատ-պրատ այդ երեխեքն են թողում, որովհետև չեն տեսնում, հա այս մի արկեստրա ասենք կա, դա ինչ ա, նախև առաջ շատ շնչին աշխատավարձ ենք ստանում, այն ծնողը, երեխան էլ տեսնում ա, որ մոտակա իր ապագան այդ արկեստրը, նա որտեղ տեղ չկա, ապագա չկա, Երևանի հետ էլ կապել իր ապագան հեչ իմաստ չունի, որովհետև Երևանն էլ խեղդված է արդեն այդ կադրերով և տաղանդավոր երեխաներով, այդ դասատուներով, հա, դրա համար էլ այդ ներկայադրությամբ փաստորեն մենք բան չունենք, կողքի ծեկող ընդունելություն չունենք։ Երբ վանից է կամերային նվագախումբը գործում ձեր ղեկավարությամբ։ Գիտեք ինչ, այդ թիվը չեմ կարող տոշնի ասեմ, Դնոյան Խաչիկ կար, վելանչելիս դեր ինքը, էլի մեր ուսանողներից էր, բայց տարիքով բավականին մեծ էր, ինքը նավատորմում ծառայելա, ծառայությունից հետո եկավ այստեղ, այն ժամանակ աշակերտ կար, վելանչելել էին սովորում, կոնտրաբասել, այդ ծգտումը կար, և ինչ-որ իր ներքին հիվանդությունների, չգիտեմ կոնկրետ ինչից, մահացավ Էստենոյանը,
Իսկ ես մինչև այդ Տնոյանի գալը, ես երբ որ ուսումնարանում եկա արդեն կոնսերվատորիայից հետո աշխատելու, այդտեղ կար լարային օրկեստր, ուսանողների, ոչ թե վճարովի ինչ որ քաղաքապետարանի, դա ուսման մեջ էր, ուսման ծրագրի մեջ էր մտնում այդ լարայինի ելույթները եւ այլն գոյությունը։ Այդ Տնոյանը եկավ ինձանից ավելի ուշ, որտեւ նա ասում եմ էլի նա Երևանում պահագին աշխատեց, նոր եկավ, գործի տեսակետից գործ տվեցին այդ մարդուն էլի, ես էլ ապահով էի ասենք մասնագիտական դասարանով բանով, շատ չէի ծկտմ բանի, փողի հետևից ընկնեմ բան, մի քիչ ես ազատ կյանք եմ սիրել, իմ ուզած վաղ որ ուզենամ գնամ, ինչ ուզենամ զբաղվեմ։ Ու այդ Տնոյանին տվեցին կամերային արկեստրը, դե ինքը վելանչելիս դա, ճիշտ է, կրակ այդ մուզիկանտ է, բան չունեմ ասելու, բայց լարային արկեստրը, լարային նվագախումբը հիմնականում ջութակների վրա է կազմված, ասենք 10 հատ առաջ ջութակ ալ, մի 8 հատ երկրորդ ջութակ, 4 հատ ալտ, մեկ երկու վելանչել, այդ ձևի է։ Իսկ մոտավորապես ինչքան ժամանակ է, ինչ արդեն դուք կա այն այս իրամաղվանից հետո ինձ կանչեցին ասում եմ, եթե չլիներ կներես Թաթուլ, եթե չլիներ ջութակ գործիքը, ըստ ձեզ ո՞ր գործիքը դուք կընտրեիք։ Գիտեք ինչ, հիմա դժվար ասել մի որևէ գործիք, որ ջութակից հետո ես կարող ընտրեի, այդպես գործիք չկա, որտեղ ես արդեն շատ խոր մտածեմ այդ գործի մեջ, երկար տարիներ արդեն 50 տարուց ավել աշխատում եմ, բոլոր գործիքներն էլ ճանաչում եմ, Երևան էլ եմ ես նվագել իմ ուսանողական տարիքներին, օպերայի արկեստրը նվագում էի, փողային ստանում էլ դրամա։ Հայտնի ջութակահարներից եղել են այնպիսիները, որոնց գործերից դուք ոգևորվել եք և ավելի փորձել եք առաջարկվել։ Դե դա անշուշտ մեկ անուն կա, որի մասին երկու կարծիք չի կարող ունել, և չկա էլ երկու կարծիք, դա Յաշը Խեյֆեցնա, ամերիկացի հայտնի համաշխարհային հանճարեղ ջութակահարը, հիմա իհարկե մահացած է, չկա, նա սովորել է Սանտ-Պետերբուրգում, Աուերի մոտ, նա էլ հայտնի մանկավարժ է եղել, որպես ջութակահար չէ, բայց Աուերը շատ տենց կադր է հատվել, որոնցից ամենագլուխ գործը դարձավ Յաշը Խեյֆեցնա, նրա զապիսները բոլորը ունեմ, այսինքն որ հետ աշխում այդ գործով անպատճառ կունենա, նրա նվագը, նրա կատարումը ոչ մի կերպ չի կարելի համեմատել, նրա ջութակի հնչողությունը, ոչ թե ջութակի որակից նա միայն կախված, իր այդ մարդը մի հանճար է էլի ջութակի համար ոնցոցված, այն բարձությունները, որ ուրիշները տարիներով չարչարում են, ստեղծագործությունները նվագում են, քրտիկ են տապում, նա նոթան դրեց իր առաջատեր ու տեղ առանց պարապելու կնվագի, ոնց որ 100 տարի նվագացել է այդ գործը, իմք էթեն մարդ էլ չի ծնվել Յաշայից հետո, նա մեր ոնց որ ասում են կումիրներ էլի Յաշա, և իր զապիշներն էլ բոլորի ես ունեմ, ես միայն նրան եմ լսում, նրանց հետո չեմ կարողանում ոչ մեկին լսել։ Բացի մասնագիտական այն հիմքերը, որը տալիս եք ձեր ուսանողներին, բացի մասնագիտական, առաջնային ձեզ համար որ խնդիրն է, ինչ եք ուզում ուսուցանել ձեր ուսանողներին։ Պետք է իհարկե ունենցանել, որ այդ երեխան կամ թեկուս պատանին սեր բացել այդ գործի մեջ, և ես ինչ միշտ ոնց որ ասած ինձ ասում են ֆորմի դրած սիբյա էլի, այսինքն ես ինքս նվագել եմ, ինչ ֆորմի մեջ եմ եղել, որ այդ ուսանողին էլ ճուս տամ, ինչ ոնց պետք է նվագել, ճիշտ է ես Յաշա Խեյֆեց չեմ, բայց այդ ուսանողի համար ես կարող ա որպես Խեյֆեց ինչ որ մի տեղ ճուս տամ, նա էլ ոգևորվի իմ ասենք ճուս տալով նվագով, ինքն էլ կարողանա նվագի, ես էլ դրանով ուրախանամ, պարծենամ, որ տեսա այ ինչ աշակերտ տվեց, երեղել են, մեջները լավ երեխեք եղել են։ Իսկ ապագայում 2016 թվականում դեռ նոր ենք մտել, դեռ նոր, այսպես կարելի ասել, նոր սկսել ենք 2016 թվականը, այո, ինչ գործունեություն է սպասվում ձեզ, թե որպես դասախոս, թե կամերային նվագախմբում։ Դե դասախոսության մասին ասեցի, որ այդ բաժնումը լարային բաժնում առհասարակ, մի հատ ջութակար, ջութակի աշակերտ ունենք, որը դպրոցից Սպարտակի իր հետ վերել անդեր, ինքն էլ ժամեր չուներ։ Իսկ փողային նվագախմբում ինչ պլաններ ունեք, ամերիկներ։ Փողային նվագախմբի հետ կոնկրետ ես գործ չունեմ,
բայց այս լարային արկեստրը որ կա դա միայն ջութակ ու թավ ջութակ չի սկսած այդ ուսանողական իմ տարիների որ աշխատել եմ ուսանողների հետ բան արկեստրը էլի ես եմ ղեկավարել եմ ուսանողանի այն ժամանակ ուսանողանում ահագին գործիքներ կային դուբաշներ ունենք վալտորնիստ ունենք տրամբոնիստ ունենք կլարնետներ չեմ ասում դասատուներ էլ կան եւ այդ երեխեքներ շատ մեծ ճիրով հաշվում են եւ մի քանի անգամ այս մեր լարային արկեստրը դարել էր սիմֆոնիկ արկեստր նույնիսկ Երևանում են գել երիտուտ ունեցել բայց դե որովհետեւ տարիների ընթացքում փոխվում են սաստավը եկել էս այդ կլարնետիստ ավարտեց գնաց արկեստրում կլարնետ չկա այդ էլ ինչ սիմֆոնիկ եղավ կամ փողային գործիք չկա ասենք տրամբոն կամ տրուբա բան այտենց մեկ ստացում էր համալրվում էր մեկ էլ ցավրվում էր բայց լարային հիմքը մնում էր միշտ որտեղ լարային ուսանողներ վիլանչելիստ լինի ջուտակար լինի արտիստ լինի շատ թե քիչ ունենում ենք այդ փողայինների հարցը ասենք տատանվում էր մի տարի լինում էր հնարավորություն որ այդ ավելի լուրջ գործել վերցնեիք որոնք գրած են սիմֆոնիկի համար ոչ թե միայն լարային հետո տեսնում որ այդ փողային գործիքները պակասեցին էլի ավարտեցին գնացին տեղը մարդ չընդունվեց նորից էլի լարայինն են մնում Շնորհակալություն ենք հայտնում ձեզ պարոն Վարդազարյան հաճելի զրույցի համար եւ մեր եթերաժամը մոտենում է իրավարտին եթե ունեք խոսք մեր հեռուստադիտողին խնդրեմ եթերաժամը ձերն է ողջունի խոսքը Շնորհակալություն Շնորհավոր եմ իհարկե անպատճառ յուրաքանչյուր ամեն տարի մենք այս մարտի 8-ը մեր արկեստրի ելույթներով միշտ մասնակցում ենք նշում ենք եւ իմ նվագախմբի իմ ասած մեր նվագախմբի քաղաքապետարանի կարելի ասել 90%-ը կանայք են թողնատեր արդեն ունենք այնտեղ կանայքបាន մեր ասանու նախկին ուսանողները մեծացել են ամուսնացել են թողներ ունեն ուզում եմ ասեմ այդ կանանց ներկայությունը միշտ էլ մեզ ոգևորելա այո բոլորիս այո առիթ ծրագրի տեսակից էլի որ հենց բան նվագենք որ հեշտ ըմբռնելի լինի, դուրեկան գործել լինի, ոչ թե բարդ գործել, որոնք պետք է ինչ-որ որոշապով այդ մարդը կրթություն ունենա կամ պաշար ունենա իրագի, որ լսի եւ հաճույք ստանա։ Բարդ երաշտությունը ամենքի բոլորի կողմից չի որ ընդունվում։ Այո։ Մենք ասած մենք կանանց համար ուրախացնենք կանաց այո որ իրանց տոննա ու ուրիշ միջոցառումներ են կանում բացի նվագելուց Շատ լավ իկապակցությամբ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում ձեր ժամանակից գտնելու եւ այսօր մեր տաղավարում գտնվելու համար։ Սիրելի հեռուստատողներ, իսկ մենք շարժվենք առաջ երաշտական տեսահոլովակ, որից հետո նույնիսկ կգնանք Վացենյակի տաղավարում, մնացեք մեզ հետ։ Վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եթերում ինչպես տեսնում եք Բացենյակն է, ձեզ համար մեծ սիրով աշխատում են Թաթուլը եւ Արփինեն։ Այս բաժնում արդեն ձեզ ենք ներկայացնելու 4 հետաքրքիր խորհուրդներ, որոնք մեզ առաջարկել են հոգեբանները եւ որոնք կատարելով մենք կարող ենք հասնել հաջողությունների։ Շատ ենք խոսացել այն թեմաների մասին, որ ինչպես կարելի է, որ մարդը հոգեպես իր վրա աշխատի եւ հասնի հաջողությունների եւ այսպես այս տարբերակով առաջինը հետեւյալն է։ Որպեսզի հաջողությունը շրջվի ձեր կողմը, պետք դուք դնեք ձեր արչեվ առաջադրանքներ եւ այնուհետեւ փորձեք կատարել այդ առաջադրանքները ամեն օր փորձեք մեկ քայլ առաջ գնալ եւ այդ գրածները ի կատարածել եւ նաեւ խորհուրդ են տալիս որ պետք է շփվենք այնպիսի մարդկանց հետ ովքեր ունեն այնպիսի նույն ցանկությունները ինչպիսին որ մենք ունենք եւ այդպես մենք կարող ենք մեկս մեկին ոգևորել եւ միշտ առաջ շարժվել Եվ պետք է նաև բաց լինենք կյանքի հանդեպ, այսինքն բաց լինենք նոր մարտահրավերներին, ժամանակ առ ժամանակ կանգառնենք եւ հասկանանք թե ինչ ենք ուզում, բայց իհարկե բացառապես բաց լինելով, որովհետեւ եթե դուք չեք ցանկանում ունենալ նորը ձեր կյանքում, եթե չեք ցանկանում ունենալ փոփոխություններ, ապա հնարավոր չէ այդ ամեն ինչին հասնել։ Իսկ առանց փոփոխությունների կյանքը կդառնա միանման եւ լճացումներ կլինի եւ կյանքի հանդեպ այսպես կլինի ան հետաքրքրություն, որն էլ կբերի ինչ-որ դեպրեսիվ կամ հոգնածության կամ էլ արագ ծերացման։ Եվ Քանչյուր նորը ինչքան էլ որ այն բարենպաստ չլինի, ամեն դեպքում նորը եւ հետաքրքրությունը իր հետ առաջ քաշում։ Այո։
Այո։ Երրորդ տարբերակը հարգելիներս հետևյալն է, որ մենք պետք է սովորենք մեր սխալների վրա, մենք պետք է չփորձենք խուսափել ինչ որ սխալներ կատարելուց, որովհետև վերջի վերջո մարդը սխալական է, ակե եւ իր սխալների վրա կարող է սովորել եւ այսպիսի մի խոսքը, որը շատ-շատ է օգտագործվում կյանքի լավագույն ուսուցիչը երեք արած սխալներն են, այնպես որ պետք է չկոտրվենք, այլ ընդհակառակը փորձենք սխալների վրա սովորել եւ շարժվել առաջ, այդ դեպքում հաջողությունը անպայման կգա մեզ մոտ։ Եվ ուրիշներին երջանկացնելով, մենք երջանկացնում ենք մեզ այս կարխախոսով, էլ ասեմ 4-րդ այն կետը, որ առաջարկում են մեր հոգեբանները, պետք է նաև ինտենսիվ այսպես ձևով նայել կյանքին, դա փորձել նաև թալիսման հենց դառնալ մենք ինքներս, թե մեզ համար եւ թե շրջապատի համար, երբ որ մենք կարևորվում ենք ուրիշի կյանքում եւ փորձում ենք նրան ինչ-որ կերպ օգնել, այդ կերպ նաև օգնում ենք մեզ, որովհետեւ մենք զգում ենք մեզ ավելի կարևոր թե ուրիշների կյանքում եւ այդպես էլ նաև բարձանում է մեր ինքնագնահատականը, այդպես ես կարողացա օգնել ինչ-որ մեկին, որպեսզի նայել իրեն ավելի երջանիկ զգա։ Բայց այդպես մենք նաև երջանկացնում ենք մեզ, ինչքան էլ որ այսպես պարադոքսալ հնչի, ինչպես կարելի է նաև աշխատում երջանկացնում ենք ուրիշին, բայց ինչու մենք պետք է երջանիկ լինենք, ասենք որ գոհացնելով ինչ-որ մեկին մենք նաև երջանկություն ենք պարգևում հենց ինքներս մեզ։ Պաշտպան ուրիշներին երջանկացնելով մենք երջանկացնում ենք նաև մեզ։ Այո, եւ չեք որան նաև այն փաստի մասին, որ ասվում է, չէ՞, կյանքը բումերանգ է, եւ եթե մենք ինչ-որ մեկին երջանկացնում ենք, դիեզերքով այդ ամեն ինչը պտտվում է եւ դրական էներգիան, դրական աուրան գալիս է մեզ մոտ եւ մենք էլ մեր հերթին ավելի երջանիկ ենք լինում։ Այնպես որ հարգելիներս, փորձեք ուրախացնել ձեր շրջապատում, լինել ձեր շրջապատի դրական աուրա ներշնչողը։ Իսկ այժմ մենք ենք փորձում ձեզ դրական աուրա ներշնչել եւ ինչ ենք առաջարկում նրանց։ 6 կադր։ 6 կադր։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր ենց նոր միացան ու մեզ, եւ մասնավորապես ասում ենք բարի լույս մեր շատ սիրելի տատիկներին, որովհետեւ տատիկի դեղատոմսն է, եւ այս էջում էլ ներկայացնելու ենք հետաքրքիր նյութեր, որոնք կօգնեն մեզ ել ավելի գեղեցիկ լինել, առողջ լինել, եւ իհարկե նաեւ առիթից օգտվելով եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր կանանց տատիկներին, աղջիկներին, մայրիկներին, քույրիկներին, մորաքույրերին, հորքույրերին, մի խոսքով բոլոր նրանց հարևանուհիներին, մարտի 8-ի կապակցությամբ ցանկանում ենք միշտ այդպես գեղեցիկ լինել, կանհոգ լինեք եւ կանացի երջանկության մեջ լինեք։ Իսկ այժմ էլ ներկայացնենք թե հետաքրքիր ինչ նորություններ կան մեր այս էջում։ Այսօր խոսելու ենք ծովաբուխկի մասին։ Այս ծովաբուխկի մասին, այն դրանից պատրաստված օշարակը մեզ կօգնի նվազացնել գոտկատեղում ծավալված այնպես են դահաճ այն հատվածները, որոնք այսպես ավելի շատ ածխաջրերով եւ ավելցուկներով են հարուստ, պետք է ինչպես անենք մաշենք այդ ճարպային գոյացությունները, որպեսզի ավելի սլացիկ տեսք ունենանք։ Դրա բաղադրիչները այս ծովաբուխկի իհարկե լավ են ազդում ձեր տեսողության եւ լսողության եւ հիշողության վրա։ Հիմնական բաղադրիչները ծովաբուխն է, որը հարուստ է վիտամին C-ով, կալցիումով, վիտամին B-ով եւ B6-ով, երկաթով, վիտամին B2-ով, մագնեզիումով եւ ֆոսֆորով։ Ծովաբոխը նարագացնում է նյութափոխանակությունը եւ նվազեցնում է հոգնածությունը, խթանում է օգտակար բակտերիաների զարգացմանը։ Ահա ինչու արդյունքում էլ նյութափոխանակությունը լավ կատարելու ընթացքում էլ նաեւ մենք քայքայում ենք այն ավելորդ ճարպերը եւ քաշը, որը մենք ունենք մեր օրգանիզմում։ Այնպես որ հարգելի բարեկամներ, օգտագործում ենք ծովաբոխ մեր ճաշացանկում եւ ունենում ենք շատ լավ գեղեցիկ արտաքին։ Իսկ թե ինչ բաղադրի մասերից է կախված եւ ինչպես պետք է պատրաստել այդ օշարակը եւ խմել կամ մուտել կամ պատրաստել, չգիտեմ, այլ տարբերակով իմ գործընկերն սիրով կներկայացնի ձեզ։ Այո, շատ սիրով կներկայացնեմ հարգելիներս, եւ բաղադրիչները օշարակի հետեւյալն են. 125 գրամ թարմ ծովաբոխ, 4 կիտրոն, 3 ճաշի գդալ մեղր, 2 թեյի գդալ դարչին, 2 սանտիմետր կոճապղպեղի արմատ։ Բլենդերի մեջ հարգելիներս պետք է խառնենք ծովաբոխն ու կոճապղպեղը, այնուհետեւ պետք է ավելացնենք քամած կիտրոնի հյութը եւ 3 րոպե հարենք կրկին բլենդերով, ավելացնենք մեղրն ու դարչինը եւ շարունակենք հարել այն միջև համասեր զանգված ստացվի։ Պետք է պահենք օշարակը ապակե տարայի մեջ, որպեսզի բակտերիաները չկարողանան ներթափանցել նրա մեջ, այնուհետեւ պետք է 1 ճաշի գտալ օրական 2 անգամ եւ ուտելուց առաջ օգտագործելու ենք 3 շաբաթ, այնուհետեւ կարող ենք որոշ ժամանակ դա թերթել եւ այնուհետեւ կրկին օգտագործել այս օշարակը։ Ինչպես միշտ մեր տատիկն ասում է, որ այս օշարակը կտայիր արդյունքը եւ այնինչ օգտակար հատկությունները նշած Թաթուլը անպայման կհասնեն իրենց արդյունքին, այնպես որ հարգելիներս, ճիշտ ժամանակն է, որ դուք օգտագործեք այս օշարակը եւ այն կբերի իր օգտակար հատկությունները։ Այո, իսկ հիմա առաջարկենք, տեսնենք ինչ առաջարկում, ավելի ճիշտ առաջարկենք, որ մեր ռեժիսորը առաջարկի մեր սելի հերթատողին հետաքրքիր ինչ որ տեսանյութ, որից հետո նորից կլինենք բացինյակի տաղարում եւ կասենք բարևիս։
Կրկին վերադարձանք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա մեր եթերաժամի վերջին վարժնում ենք գտնվում եւ ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր մի քանի խորհուրդներ, որոնց հետեւելով դուք կրկին կսիրահարվեք կյանքին եւ կյանքի էներգիայով կլցվեք եւ մի խոսքով կյանքը ձեզ համար կլինի այնպիսին, ինչպիսին առաջ էր, հետաքրքիր, գեղեցիկ եւ ուրախ։ Եվ այսպես առաջինը շատ եզրակացություններ մի արեք։ Մենք միշտ փորձում ենք ինչ որ մի հարցի լուծման ժամանակ չեկերտավոր ասված անջատել մեր ուշադրությունը եւ հետեւել մեր ինտուիցիային, եւ հաճախ մեր ինտուիցիան սխալվում է եւ մենք ասում ենք, այ թե ինչու կատարվեց այս սխալը, չենք հասկանում։ Սակայն պետք է սխալը փնտրել մեր մեջ եւ միշտ յուրաքանչյուր հարցում լինել ավելի ուշադիր եւ չշտապենք ուղղակի ենթադրությունները անել։ Մի բանը հաստատ իմանանք, այնուհետեւ նոր ենթադրություններ ընտրվենք։ Այո, եւ այդ ամենից հետո էլ մեր մոտ գալիս է, որ մենք մեր կյանքը վերածում ենք դրամայի, այն փոքրիկ սխալները, որոնք մենք կատարում ենք, վերածում ենք ավելի շատ այսպես մեծ գլոբալ խնդիրների, դրանից սթրեսներ ենք ապրում, վախենում ենք, նյարդայնանում, անհանգստանում եւ այսպես մի փոքրիկ բանից, կարելի ասել մի կաթիլի մեղրից այսպես բերում ենք, հասնում ենք ինչ-որ մեկ բանի, որն էլ մեզ ավելի շատ կոտրում է եւ այն նպատակները, որոնք մենք ուզում ենք կատարացնենք, չենք կատարում։ Պետք չէ երևակայության այդքան շատ զորտալ, հետո էլ այնքան մտածել դրա մասին, որ նույնիսկ սկսել հավատալ դրան, հա։ Պարզապես տեսեք, ավելի լավ է տես եղեք, փոքր խնդիրը շրջանցեք, կամ պարզապես տեսեք, ոչինչ, ամեն ինչի մոդել ստացվում։ Երրորդը, որ առաջարկել են մեր հոգեբանները, հետևյալն է. քո արչավ կանոններ Միդիրևը իսկապես սա ճշմարիտ է, չէ՞ որ այնպես չէ կյանքը ստեղծված, որ յուրաքանչյուրս այնպես ինչպես գծագրենք, այդպես էլ պետք է ապրենք։ Ոչ, մենք պետք է մեր լեքսիկոնից, մեր ուղեղից առաջին հերթին հանենք ես ստիպված եմ, ես պետք է, ես կարող եմ այդպիսի բառերը, եւ փորձենք ավելի թեթեւ ապրել զերծ այս կանոններից, պահով ապրենք մի փոքր էլ, քանի որ շատ ժամանակ պահի ազդեցության տակ կարող են լինել այնպիսի հաճելի իրադարձություններ եւ երևույթներ, որոնք որ գծագրելով մենք հաստատ չենք կարող հասնել դրանց, եւ պետք է նաեւ որոշ ժամանակ այսպես կանգ առնել, նայել հետ առաջ եւ ազատվել ստերեոտիպերից, որովհետեւ մեր կյանքը համանապակող այդ ստերեոտիպերը մեզ ստիպում են, որպեսզի մենք ժամանակ առ ժամանակ այսպես կանգ առներ ունենանք, եւ որոնք էլ կարող են խանգարել մեր կյանքի ռիթմին, եւ ազատիր քո կյանքը գիտակցելով այդ ստերեոտիպերից եւ աշխարհի նաեւ մանկական աչքերով, որ կյանքն էլ ավելի վառ լինի եւ քո ասած այն բումերանգի նման վերադառնա քեզ, եւ փորձիր նկատել նորը, փոփոխություններ ունենալ կյանքում, ավելի շատ անցնել, տալ, մատուցել, որպեսի դու էլ քո արածից հաճույք կստանաս։ Հինգերորդը եւ վերջինը, սիրելիներս, հետեւյալն է՝ մի փորձիր հասնել կատարելության, թերևս մի փոքր պարադոքսալ է հնչում այս վերջին կետը, ինչևիցե հոգեբանները խորհուրդ են տալիս, որ չփորձենք ձգտել հասնել կատարելության, որովհետեւ իդեալական եւ կատարյալ մարդ չկա եւ մենք եւս իդեալական չենք, սակայն մի կողմից էլ կարող ենք ընդհակառակը փորձել հասնել կատարելության, իհարկե շատ չճգնելով, ուղղակի մտովի մենք փորձենք, որ պետք է լինենք տվյալ իրավիճակում ամենալավը, լավը, տվյալ շրջապատում ամենալավը, եւ այսպես մեր դրական աուրան կվերադառնա դեպի մեզ, եւ մենք իսկապես կհասնենք ինչ որ կատարելության չափանիշի։ Այդպես է, չէ՞։ Ամենալավը ասեցի, հիշեցի մարտի 8-ը, նորից եւս մեկ անգամ կանանց շնորհավորում ենք, կանանց միամսակի այդ կապված ողջունում ենք բոլոր մեր հեռուստադիտողներին, եւ նաեւ շնորհավորում ենք, ինչու՞ չէ, նոր ենք մտել այսպես գարնան զարթոնքի մեջ, ցանկանալով ձեզ լավ տրամադրություն, հաճելի օր եւ իհարկե լավ մնացեք։ Շնորհակալություն ենք հայտնում հարգելիներս ձեր ընտրության համար, յուրաքանչյուր աշխատանքային օր չենք մոռանում, միանում ենք ֆորտունա մարզայինին, եւ բաց սենյակից ձեզ միշտ ասում են բարի լույս եւ բարի առավոտ, իսկ այսօր համար այսքանն էինք նախապատրաստել։ Ցտեսություն։ Հաջողություն։